1999 թվականին, երբ այս ժողովուրդը դեռ չէր կազդուրվել պատերազմի արհավիրքից, երկու ընկեր, Էդգար Հովանիսյանը և Անդրանիկ Գրիգորյանը կարծես թե իրագործում էին Չերչիլի հետ այս զրույցի գաղափարախոսությունը։ Լամպերի գործարանի մշակույթի տան, սուղ և աշխատելու ու որևէ բան ստեղծելու համար գրեթե անհնարին պայմանները նրանց համար դարձան հնարավորություն ստեղծելու այն ժամանակ դեռ Grand San Մանկապատանեկան պարային դպրոցը, հաղթահարելով բազում դժվարություններ իր ծննդյան 8-րդ տարելիցին 2007 թվականին, համույթը կազմելով Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Արաբգիրի Հայորդաստան անբաժան մասը վերանվանվեց Ամբեր։ Ամյա երիտասարդի ուժ ու հավատով լեցուն։ Այսօր էլ անսամբլը շարունակում է իր գործունեությունը նոր գաղափարներով, նոր ասելիքով և օրեցօր մասնագիտական նոր որակներով հարստանալով։ Այս ամենը միայն բազմամյա փորձի ու քրտնաջան աշխատանքի շնորհիվ։